կներկայացնի ծրագրերը։ Ես մի ոպե։ Ժորժան, նախ ձեզ շնորհավորում եմ Երևանի ավագանու ընտրությունների քարոզարշավի մեկնարկի կապակցությամբ։ Հույս ունեմ լավ տրամադրություն եմ, դուխները տեղ, նա կարևորը, դուխները։ Այդ ամենակարևորն է։ Եվ գիտեք, այս ընտրությունները չափազանց կարևոր են։ Չափազանց կարևոր են, որովհետև դրանք առաջին ընտրություններն են Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Եվ այս ընտրությունները այդպիսով ստանում են բացառիկ կարևոր քաղաքական նշանակություն, որովհետև այս ընտրություններում ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ընտրական տեղամասերում վերահաստատի այն հաղթանակը, որ նա տարել է Հանրապետության հրապարակում։ Եվ ուրեմն այս ընտրություններում խնդիրը ամենևին էլ այն չէ, Հայկ Մարությանը ընտրվելու է Երևանի քաղաքապետ թե չէ, խնդիրը այն է, ժողովուրդը հրապարակում տարած իր հաղթանակը վերահաստատելու է արդյոք ընտրական տեղամասում թե ոչ։ Եվ ուրեմն այս ընտրություններում, եւ ես ուզում եմ ասել աներկբա, եւ ավելի ուշ դրա մասին ավելի մանրամասն կխոսեմ, բոլոր նրանք, ովքեր ուզում են Հայաստանի Հանրապետությունում վերահաստատել ժողովրդի իշխանությունը, նրանք, բոլոր նրանք, ովքեր ուզում են վերահաստատել Հայաստանում ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության հաղթանակը, ուրեմն նրանք ընտրական տեղամասերում պետք է քվեարկեն բացառապես իմ քայլը Դաշինքի օգտին, Հայկ Մարությանի օգտին, 7-րդ համարի օգտին։ Բայց ես մինչ այս ընտրությունների քաղաքական կոնտեքստին ավելի մանրամասն անդրադառնալը, ուզում եմ ասել, թե ինչու է իմ քայլը Դաշինքը հանդես գալիս հատկապես Հայկ Մարության քաղաքապետի թեկնածույով։ Խնդիրն այն է, որ Հայկ Մարությանի թեկնածությունը իմ համոզմամբ ամենաշատն է համապատասխանում այն գաղափարաբանությանը, այն գաղափարախոսությանը, որ այսօր դրված է Հայաստանում տեղի ունեցած թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխության հաղթարշավի հենքում։ Ինչ նկատի ունեք, հիշում եք, որ ես բազմիցս ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս պետք է տեղի ունենա աշխատանքի քարոշչություն եւ ոչ թե պարապության քարոշչություն, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է փոխվի հաջողության մոդելը եւ պետք է ներդրվի նոր հաջողության մոդել։ Որն է այդ մոդելի իմաստը։ Հին մոդելի իմաստը հետեւյալն է, որ դու որևէ տեղ, որևէ հարցում հաջողություն ունենալու համար պետք է ունենաս լավ ծանոթ, ունենաս լավ բարձրաստիճան պաշտոնյա, որին ծառայ ես ընտրություններում, հնարավորն է շատ կեղծիքներ անես, իհեչուկս օրինականության եւ ժողովրդի շահերի, հետապնդես ժողովրդին, ճնշես ժողովրդին եւ այդ պատրաստակամությամբ կարիերա անես։ Հաջողության նոր մոդելը հետեւյալն է, որ մարդիկ այլևս Հայաստանի Հանրապետությունում հաջողության են հասնում բացառապես իրենց տաղանդի, աշխատանքի, քրտնաջանության, սկզբունքայնության արդյունքում։ Եվ ես ուզում եմ ասել հետևյալը. այն ժամանակներում, երբ որ Հայկ Մարությանը պետք է ընտրեր իր հետագա կյանքի ճանապարհը, նա ինչ արեց։ Նա ոչ թե որոշեց գնալ ծանոթ բարեկամ փնտրելու, գտնելու, որ միտեղ իրեն մի հատ լավ աշխատանք տան,
մի հատ յուղոտ պաշտոն տան, կամ թեկուզ մի հատ պուճուր պաշտոն տան, մինչև ավելի յուղոտ պաշտոններ ձեռը կընկնի, նա վերցրեց տեսախցիկը և ինքը իր համար ստեղծեց աշխատանք, ինքը որոշեց իրացնել իր տաղանդը, այդ ընթացքում չունենալով որևէ բարձրաստիճան պաշտոնյա հովանավորի կարիք, որովհետև նա մտածեց, որ եթե ինքը իր տաղանդը, իր տաղանդի հովանավորյալ համարին ժողովրդին, ժողովուրդը կհովանավորի իր տաղանդը, և այսպիսով դուք բոլորը տեսաք, շատերդ գիտեք կարգին հաղորդումը, և մենք տեսնում ենք կարգին հաղորդման այն հատվածը, որ արդեն երևում է էկրաններին, բայց ինչպես է դա հայտնվում էկրաններին, դա ըստ էության հսկայական, կազմակերպչական, քրտնաջան մի աշխատանք է, ծանրագույն մի աշխատանք, և այդ աշխատանքը կատարել է Հայկ Մարությանը, ըստ էության ստեղծելով Հայաստանի ամենահաջողակ, ամենահայտնի պրոդյուսերական ընկերությունը, որը իրոք ստեղծել է արտադրանք, սեփական քրտինքով, սեփական աշխատանքով, առանց բարձրաստիճան պաշտոնյաների հովանավորության, որը պոպուլյար է եղել, որը սիրվել է մարդկանց կողմից և որը ստեղծել է, ոչ թե ձեռք է մեկնել սրանից, նրանից օգնություն խնդրելու ու մուրալու, այլ 24 ժամ աշխատելով, գիշեր ցերեկ աշխատելով, օր ու գիշեր աշխատելով ստեղծել է իր համար արդյունք, իր համար բարեկեցություն. Սա է հաջողության նոր մոդելը, որ Հայաստանում հաջողության հասնելու համար պետք չէ կծնել իշխանավորներին, պետք չէ կծնել իշխանություններին, պետք չէ իշխանությունից անընդհատ օգնություն խնդրել, այլ պետք է աշխատել, օր ու գիշեր աշխատել, սկզբունքորեն աշխատել, իրացնել սեփական տաղանդը, և այդ տաղանդը անպայման կբերի արդյունքի, կբերի բարեկեցության։ Այսօր շատերը հարցնում են, իբր հակակարոշություն են անում իրենց արևին, ասում են, բայց ոնց է Հայկ Մարությանը Հյուսիսային Պողոտայում տուն ունի, դուք հարցրեք էդ ոնց է, բայց բարձրաստիճան պաշտոնյաները, որոնք ամբողջ կյանքում 200,000 դրամ են ստացել, նրանք որտեղից Հյուսիսային Պողոտայում տուն ունի, բոլորդ գիտեք, թե որտեղից Հայկ Մարությանին Հյուսիսային Պողոտայում տուն, որովհետև դուք եք գնել այդ տունը Հայկ Մարությանի համար, որովհետև ինքը իր աշխատանքով վաստակել այդ հարստությունը, այդ բարեկեցությունը իր աշխատանքով, որը սիրելի է եղել ժողովրդին, այս հաջողության նոր մոդելը Հայաստանում, գողերը Հայաստանում այլևս տեղ չունեն, Հայաստանում տեղ ունեն աշխատող մարդիկ, Հայաստանում տեղ ունեն միայն արարող մարդիկ, և այդ ընթացքում ես ուզում եմ հատուկ ընդգծել, Հայկ Մարությանը երբեք ու երբեք չի կծնել իշխանություններին Հայաստանի Հանրապետությունում, չի կծնել կոռումպացված իշխանություններին, և միշտ եղել է քաղաքացիական ակտիվության դիրքերում, դուք քիշում եք 150 դրամի շարժումը, երբ որ այո թողած իր աշխատանքը, նա ծառայեց ժողովրդին, և համոզված եղեք, նա ծառայելու է ժողովրդին, 2017 թվի ընտրությունների ժամանակ խորհրդանական, դրանից էլ առաջ նա ոչ թե ընտրակաշարք էր անում և տասով կայեր անում կներեք ես բառից համար, այլ գնացել դիտորդություն էր անում, որպեսի պաշտպանի ձեզնի յուրաքանչյուրի ձայնը, ձեզնի յուրաքանչյուրի իրավունքը. Հայկ Մարությանը օրինապահ, օրինապաշտ քաղաքացի է, քաղաքացիական իրավունքների պաշտպան և ի վերջո փայլուն կազմակերպիչ և մենեջեր, Հայաստանի Հանրապետությունում այսօր շատ քիչ դեպքեր կան, այս մարդը իր տունը գրավադրել, վարկա վերցրել, կինոֆիլմը նկարահանել, և այդ կինոֆիլմը այնքան սիրելի ա եղել բոլորիդ,
որ այո նա իր տունը ոչ թե կորցրել է, այլ իր տունը գրավից անել է, որովհետև դուք որոշել եք, որ նրա աշխատանքը արժանի է գնահատանքի։ Եվ ուրեմն հայ հայկ մարությանը ոչ թե իմ քայլը դաշինքի տեղնացուն է, հայկ մարությանը ժողովրդի տեղնացու է, որովհետև այսօրվա տեղնացուներին բոլորին հարգում եմ, Բայց չկա մեկը, որ ավելի սիրելի եւ ավելի մոտիկ լինի ժողովրդին այնքան, ինչքան հայկ մարությանն է մոտիկ, եւ նա լինելու է այդպիսի քաղաքապետ, ես դա ձեզ երաշխավորում եմ, այսինքն ես չպետք է երաշխավորեմ, դուք ձեր ձայնով խստապահանջությամբ եւ նա իր պատրաստակամությամբ դա ձեզ կերաշխավորեն, դուք ինքներդ դա կապահովեք, եւ ուրեմն Հայաստանում գողերը այլևս տեղ չունեն, Հայաստանում եթե ես ուրախ եմ իդեպ, որ այդ թեման հիմա պտտում են, թե որտեղից Հայկ Մարությանին բնակարան, Հյուսիսային փողը չնացի մի Հյուսիսային փողը տամ չես, չէ՞, ուրիշտը։ Ես շատ ուրախ եմ, որ շատ այդ թեման պտտում են իբր հակակարոշություն, որտեղից Հայկ Մարությանին բնակարան Հյուսիսային փողը տայում։ Շատ լավ, եկեք պայմանավորվենք, որ Հայկ Մարությանը ձեզ կբացատրի որտեղից, ցույց կտա որտեղից իրեն բնակարան Հյուսիսային փողոտայում, եւ մենք օգտվելով առիթից այն մյուս գողերին կհարցնենք, ասենք դե եկեք տեսնենք ձեզ որտեղից բնակարան Հյուսիսային փողոտայում։ Սրա մասին է, ես ուզում եմ, որ մենք բոլորս գիտակցենք այս ընտրությունների բացառիկ լրջությունը, որովհետև այս ընտրություններին իմ քայլը դաշինքին օգտին, քվյարկողը քվյարկում է հեղափոխության օգտին, իմ քայլը դաշինքի եւ Հայկ Մարությանի օգտին քվյարկողը ժողովուրդ, ուշադիր եղեք, քվյարկում է Հայաստանում արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնելու եւ այս ազգային ժողովը լուծարելու օգտին։ Եվ ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր պաշտպանում են Հայաստանում արտահերթ խորհրդանական ընտրություններ անելու գաղափարը եւ ընտրակաշարքով ընտրված խորհրդանը լուծարելու գաղափարը մի մարդու մրա նման 80%-ով, 90%-ով քվյարկեք իմ քայլը դաշինքի օգտին։ Դրանով դուք ոչ միայն քվյարկում եք հեղափոխության օգտին, դրանով դուք ոչ միայն քվյարկում եք հանուն կոռուպցիայի դեմ պայքարի օրինականության արդարության, այլև մերժում եք Հայաստանը սերմացու, գողացու մկների պես թալանածներին, բոլորին առանց բացառության։ Այս հեղափոխությամբ դուք ձեր իշխանությունն եք հաստատել փողոցներում եւ հրապարակներում, բայց այս ընտրություններում Հայաստանի ժողովուրդը պետք է իր իշխանությունը հաստատի ընտրական տեղամասերում, եւ սիրելի երևանցիներ, սեպտեմբերի 23-ին մի մարդու նման գնացեք ընտրական տեղամասեր եւ ձեր իշխանությունը հաստատեք այդ վերջին կազմակերպներում, որտեղ դեռևս հանրապետականին թվում է, թե ինքը իշխանություն ունի, գնացեք եւ ձեր իշխանությունը հաստատեք ընտրական տեղամասերում, Երևանի բոլոր ընտրական տեղամասերում։ Ես ձենս ժողովրդի ձենից գործից ազատելու եմ, ես լուրջ եմ ասում։ Հիմա ես խնդրում եմ այս ուղերձը լավ ֆիքսել։ Այս ընտրություններով մեզ բավարար չէ, ժողովրդին բավարար չէ միայն լուծել Երևանի քաղաքապետի հարցը, այս ընտրություններով պետք է լուծել
այսպես կոչված հակահեղափոխության հարցը վերջնականորեն որեդ գողացողների ես ծակերից դուրս գալու մասին չմտածեն անգամ, չմտածեն անգամ առաջիկա 5 տարիների ընթացքում և ընդհանրապես հավիտյան։ Չի օգնելու այդ ջուրը բեր, բայց… Հա կարող է շատ բարձր եմ խոսում, բայց… Ժողովուրդ ունեմա շարունակությունը, շարունակությունը, հիշում եք, երբ որ Հայկ Մարությանը ելույթներից մեկի ժամանակ, ասենք սենց արտահայտություն արեց, խոսեց սևերի և սպիտակների մասի։ Եվ այդ հայտարությունը բավականին մեծ աղմուկ բարձացրեց, անկեղծ ասած ես էլ ասի, Հայկ ջան, լավ է բերեց սև սպիտակը թողենք, բայց ոնց որ Հայկը մի բան գիտեր այն ժամանակ։ Ինչ եմ ասում, որովհետև այսօր Երևանի քաղաքապետի ընտրությունների համատեքստում կան քաղաքական ուժեր, որոնք նաև իրենց ներկայացնում են հեղափոխության պաշտպան, հեղափոխության առաջամարտիկ, ու այսօր գիտեք ինչ է տեղի ունենում։ Այսօր նրանք գնացել են, խորհրդանում են բանակցում հանրապետականների հետ, քուչեքում են բանակցում հանրապետականների հետ, տարբեր ռեստորաններում են բանակցում հանրապետականների հետ, թե բատղեր կլնի դու կեսընտրություններում ձեր ընտրակեղծարարական ռեսուրսով մեզ պաշտպանեք, մենք էլ, որ հաղթենք Երևանի քաղաքապետի ընտրություններում, ընենց կանենք, որ խորհրդանական արտահերտ ընտրություններ տեղի չունենան, խորհրդանը չլուծարվի, որ դուք մի քանի տարի էլ պատգամավորական մանդատ ունենաք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությանը հարավիրել ես փաստի վրա, այո այնպիսի ուժեր, ովքեր իհարկե հեղափոխության հաղթանակից հետո իրենց հայտարարեցին ամենաթունդ հեղափոխականներ, այդ տենց է, չէ, այդ ամենաուժեղ հեղափոխականները նրանք են, ովքեր հեղափոխությունից մի շաբաթ անց ասում են, արա մենք ենք մենք արինք այդ հեղափոխությունը, միջև այդ կանգնած հեղափոխության դեմ խոսում էին, ասում են, հա Սերժը լավ է, ինչ գործ ունեք մեր երկրի կայունությունը խաթա, հիմա էլ ընկել են հանրապետականների կներեք զորացրված քաղաքական գործիչների հետ բանակցում են տղեր և աղջիկներ, եթե ձեր հույսը հանրապետականի զորացրված ընտրակեղծարարների վրա, դուք ընդհանրապես ինչի համար եք մասնակցում ընտրություններին, հրապարակներից, հարցազրույցների մեջ իմ անունն են տալիս, հեղափոխության անունն են տալիս, գնում են թաքում, ասում եք եկեք հավաքվենք, դրանց գցենք, հեղափոխությունը հեչ անենք, չի ստացվի, ձեզ ջախջախիչ պարտություն է սպասվում, որովհետև ժողովուրդն է ձեզ մատնելու ջախջախիչ պարտության։ Մի շատ կարևոր բան, որ ես այսօր հատկապես ժողովուրդ ճիշտ ասած այնքան շատ ասելիք ունեմ, ես ամեն օր այնքան շատ ասելիք ունեմ, և առաջիկայում, ճիշտն ասած, առաջիկայում այդ ասելիքը ասելու առիթներ պիտի անթաց ստեղծեմ, հնարավոր ավելի շատ մտնեմ ուղիղ եթեր, բայց չի ստացվում, որովհետև աշխատանքը շատ է, միջազգային հանդիպումները շատ է, բայց շատ կարևոր ասելիքներ կան, բայց ես վերջ ուզում եմ մի բան ասեմ, որպես, չնայած ես գիտեմ, որ դուք դա գիտեք, բայց ամեն դեպքում, ուրեմն մի բան իմացեք, որ մենք, ես ինքս, երբեք ու երբեք իշխանությունից չեմ կարչելու, որ օրը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կորոշեն, որ ես, մենք այլևս չպետք է լինենք իշխանության, 15 րոպե հետո մենք չենք լինի իշխանության։
ով որ ասում է, թե Հայաստանում Նիկոլ Փաշինյանը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի իշխանություն, նա ոչինչ չի հասկանում, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ունի միայն ժողովուրդը, միայն քաղաքացին. Եվ այլ կերպ երբեք չի լինելու, այլ կերպ երբեք չի լինելու, որ պահին կորոշեք, որ ես պետք է լինեմ վարչապետ, այսինքն երբ որոշել եք, որ ես պետք է լինեմ վարչապետ, ես եղել եմ վարչապետ, եւ ասում եմ, որևէ պատգամավոր, որևէ խորհրդարանական ուժ չմտածի, թե ինձ լավություն է արել իմ օգտին քվյարկելով, որովհետեւ եթե չքվյարկեիք, դուք ընդհանրապես այդ օրը, հաջորդ օրը, մինչև հիմա չէիք կարողանալու ձեր տները գնալ. Ոչ թե որ ես եմ այդպես որոշել, այլ դուք չէիք կարող փողոց դուրս գալ, որովհետև ժողովուրդը ձեզ թույլ չի տա Երևանի փողոցներով քայլել. Եվ ոնց որ թե դուք գոլի ուզում եք, դասեր չեք քաղել ապրիլ-մայիսից, դուք ոնց որ թե գնում եք նույն ճանապարով. Սթափվեք գժուկներ, սթափվեք. Մի շաբաթ առաջ գուզում էին, ասում են, հայ-ռուսական հարաբերությունները։ Վայ, ես ինչ եղավ հայ-ռուսական հարաբերությունները։ Ձախողվեցին, տապալվեցին։ Այսօր ես պատասխանատու ասում եմ, երրորդ հանրապետության պատմության մեջ հայ-ռուսական հարաբերությունները չի եղել ավելի բարձր մակարդակի, ավելի վստահելի, քան հենց այսօր։ Հիմա էլ հասկացել են, որ տենց է, հիմա էլ գուժում են, հիմա էլ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններն են զոհվել, լացում են առավոտի ծիրիկուն, դուք դեր դարդը լացեք, մենք մեր արտաքին հարցերը կլուծենք, մեր արտաքին հարաբերությունների հարցերը կլուծենք, եթե դուք լացելու բան ունեք, պետք չի Հայաստան-Ռուսաստան, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների վրա լացել, դուք ձեր դարդը լացեք, որովհետև ձեր, այսինքն գողերի եւ խափեփաների ժամանակը Հայաստանի Հանրապետությունում անցել է եւ այլևս չի կարող երբեք։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե մայրաքաղաք Երևանը, հայության մայրաքաղաք Երևանը, եւ կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում, եւ ուրեմն քվյարկում ենք հայկ մարությանի օգտին, քվյարկում ենք իմ քայլը դաշինքի օգտին, քվյարկում ենք հեղափոխության օգտին, քվյարկում ենք արտահերթ խորհրդանական ընտրության եւ ընտրակեղծիկներով ընտրակաշարքով ձևավորված ազգային ժողովը լուծարելու օգտին սեպտեմբերի 23-ին մի մարդու պես բոլորով, բոլորս դեպի ընտրական տեղամասեր ժողովրդի իշխանությունը յուրաքանչյուր ընտրական տեղամասում հաստատելու։ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրում եմ բոլորին, սիրում եմ բոլորին, համբուրում եմ, համբուրում եմ բոլորին եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, որովհետև դուք հաղթել եք, եւ սրանից հետո դուք միայն ու միայն հաղթելու եք։ Շնորհակալ եմ։